Այսօր այս ներկայացմամբ ուզում եմ մի քիչ խոսեմ հեռավար ու ֆրիլանս աշխատանքների մասին։ Մի քիչ կպատմեմ, թե ընդհանրապես այդ ձևաչափը ինչպես է աշխատում, ինչ այն ներկայացնում ֆրիլանսը, ու նաև կպատմեմ, թե ինչ է պետք ֆրիլանս աշխատանքում հաջողելու համար, ինչ ըմբտություններ է պետք, ոնց դրանք ձեռք բերել, սովորել։ Ես նաև կպատմեմ, թե ինչպես այդ նման աշխատանքներ գտնել, համ հեռավարի մասին կխոսենք, համ առանձին ֆրիլանսի մասին կխոսենք։ Ես ֆրիլանս հեռավար տարբերակով արդեն 8 տարի աշխատում եմ։ Այս պահին աշխատում եմ ամերիկյան մի ֆիրմայում որպես operations director, ամբողջովին հեռավար, նաև UNDP-ի կոլբա լաբի, կոլբա ջոբս հարթակն էի համակարգում մինչև վերջերս, որը հենց նվիրված է հեռավար և ֆրիլանս աշխատանքների ձևաչափերը տարածելուն, նաև կազմակերպում եմ միջոցառումներ և անում եմ տարբեր ֆրիլանս նախագծեր հիմնականում նախագծերի կառավարման ոլորտում։ Ուզում սկսեմ խոսել աշխատանքի մասին, աշխատանք երևույթը, աշխատանքի ձևաչափը շատ է փոխվել վերջին տարիներին ու հատկապես COVID-ի համավարակը ահագին բան փոխեց մարդկանց մտածելակերպի մեջ, ընկերությունների գործունեության մեջ, առաջ իրականում աշխատանքը տարերի վեր շատ էր փոխվում, բայց վերջի հարյուրամյակում այդ ինդուստրիալ հեղափոխություն, հետո ավելի սկսեցին ուղեղի աշխատանքները գնահատվել, արդեն ինչ կարողացան սկսեցին ավտոմատացնել, մարդիկ սկսեցին ավելի օֆիսային աշխատանք, մտավոր աշխատանք անել, ու գնալով ավելի շատ բան ավտոմատացվում ու ավելի շատ է փոխվում հենց այդ աշխատելու ձևաչափը, ժամերը, եթե միջև վերջից միջև մեր ծնողների Պակալենյան, նաև մեր սերունդով, որ նայենք, մարդիկ աշխատանքը պատկերացնում են, որ ինչ-որ բան սովորեցին, գնացին ընդունվեցին աշխատանքի, հետո ինչ-որ անցնում են, աճում են, ինչ-որ պաշտոնների բարձացում են ունենում, աճում են, դառնում են ինչ-որ ղեկավար և այլն, հիմնականում պատկերացնում են, որ երկար կաշխատեն մի տեղ, լավ, մի երկու, երեք գործ փոխեն կյանքի ընթացքում մաքսիմում, հիմա այդ շատ է փոխվել ու պատկերացնում են, որ պետք է ժամը առավոտյան 9-ից 6 գնան աշխատանքի, հիմնական արդեն շատ կանխատեսելի առօրյա էր լինում, իսկ այս վերջի փոփոխություններից հետո արդեն միջև COVID-ն էր իհարկե այդ ամեն ինչը սկսել, ուղղակի ակսելերացիա եղավ, որ մարդիկ հասկացան, որ հետ պարտադիր չի գնալ օֆիսում 9-ից 6-ը նստել, որ ինչ-որ գործը արվի, ու եթե աշխատողները միջև էտել էին այդ հիմանուված, գործատուները, ղեկավարները, այդ ժամանակ հասկացան, որ գործի որակը այդքան էլ չի տուժում դրանից, ինչ-որ տեղեր նաև շահումա, կախված իհարկե գործի բնույթից շատ բաներ կարելի է անել հեռավար և արվում է հեռավար, ու արդեն շատ արագ աճում է այդ արհեստական բանականության անկախ իհարկե COVID-ից և այլն, ինչ որ հնարավոր է շատ աշխատանքներ ավտոմատացվում են, անցնում են ռոբոտներն են անում, ու արդյոք մեր կրթությունը, մեր սերունդը մենք պատրաստ ենք այդ փոփոխություններին, մենք ոնց ենք տեսնում մեր ապագան, հիմա որ ուսանողը ընդունվում է համալսարան, ինքը ոնց է իր կարիերան տեսնում, իր կյանքը տեսնում աշխատանքի առումով, հա, այդ ամեն ինչը շատ փոխվում է ու պետք է պատրաստ լինել, ավելի ճկուն լինել ու պատրաստ լինել այդ փոփոխություններին ադապտացվելուն, եթե առաջ մարդիկ աշխատում էին օֆիսներից, հիմա մարդիկ կարող են աշխատել ամեն տեղից, կարող է լինել տնից, կարող է լինել սրճարանից, co-working-ից, շատ տարբեր տեղեր կան աշխատանքի, եթե առաջ մարդիկ աշխատում էին ֆիքսված ժամեր, հիմա շատ ավելի ճկուն է, մանավանդ ովքեր որ հեռավար են աշխատում, իրենք կարող է աշխատեն տարբեր ժամային գոտների ինձ կոլեգաների հետ, ըստ այդմ իրենց աշխատանքային ժամերն էլ լինում են արդեն ոչ այդքան նորմավորված, եթե այն ժամանակ տենց ինչ-որ ֆիքսված ֆիրման ասում էր, դու ես անում, ես ամեն ինչ ասում, ես սարքերով ես անում եւ այլն, հիմա շատ ավելի ճկուն է սարքերն էլ, մարդիկ կարող են ամեն մեկ իր լապտոպով որտեղից ուզի գնա աշխատի, հետ պետք չի որ ֆիրման ինչ-որ հատուկ դրա համար ինչ-որ բաներ տրամադրի, ու ավելի շատ ազատություն է տրվում աշխատողին, ինքը իր աշխատանքը ձևավորի, հա, նախագծի։ Ես մի քիչ թռել այս ծրագրով սլայդերը, բայց ուսով եմ կարդացում ա, որ այն ժամանակ ավելի շատ ցենց մրցակցային էր, մարդիկ ինչ-որ կուտակում էին գիտելիք, որ հետո մեկը աշխատանքից դուրս եկավ, ամբողջ գիտելիքը կորում էր, հիմա ավելի շատ համագործակցային ա, մարդիկ առավել սկսել են համագործակցել, ավելի այդ գիտելիքը սկսում ա փոխանցվել, նաև մարդիկ հասկացել են, որ պետք է անընդհատ սովորեն ու գործատուներն էլ ֆինանսավորում են տարբեր վերապատրաստման ծրագրեր, դասընթացներ, աշխատողների համար,
ու այս ամեն ինչ արդյունքում ստացվել է որ ցանկացած մարդ այստեղ նստած որ կարող է պատկերացնել կարող է աշխատել ինչ որ ձեր երազած ֆիրմայում համաշխարային ու կարող է աշխատել Երևանից հետ պարտադիր չի տեղափոխվի կամ Գյումրիից կամ ինչ որ փոքր համայնքից որտեղից իրեն հարմար է հետ պարտադիր չի գնալ այդ ընկերության գլխամաս հա աշխատելու համար ու այդ հիմա ավելի քան ռեալ է անցած շաբաթ մեր հետ մի տղա էր ով Google-ում է աշխատում ու արդեն ինչքան ժամանակ է Հայաստան մեր գտնում չնայած կոնկրետ Google-ի դեպքում ինքը կարող է գտնվել միայն այնպիսի երկրում որտեղ կա Google-ի office ու ցանկացած այդպիսի երկիր այդ ընտրությունն էլ քիչ չի բայց ինքը որոշ ժամանակ կարողացել է այս COVID-ի բաներից ելնելով Հայաստանից ապրել ու պատկերացրեք աշխատում է Google-ի ինչ որ թիմում ստանում է Google-ի աշխատավարձ այդ վատ չի չէ Ավ կուզի աշխատի տենց մեծ ընկերությունում միջազգային։ Հիմա ուզում եմ խոսեմ այդ հեռավար ֆրիլանս տերմինների մասին խոսեցինք, դրանց տարբերությունները, ինչ շատերը շփոթում են, իրականում իրենք բավականին տարբեր երևույթներ են։ Ֆրիլանսը դա հեռավարից սկսենք, հեռավարը շատ նման է տրադիցիոն աշխատանքի ֆորմատին, ուղղակի տարբերությունները որ հեռավարի դեպքում արդը տարածքային չի գտնվում գրասենյակում, այլ կարող է գտնվել ցանկացած տեղ։ Ժամային առումով հիմնականում հեռավար աշխատողը հարմարվում է ֆիրմայի ժամերին, ֆիրմայի ժամերը, որոնք են ինչ-որ ճկունություն ունի, ասում են, այս ժամերին, որ հանդիպումներ կան, ինչ-որ թիմային քննարկումներ կան պետք է լինի, մնացած ինչ իր աշխատանքը կարող է իր ժամերին անի։ Հեռավար աշխատողը հիմնականում ունի նույն առավելությունները, ինչ օֆիսի աշխատողը, եթե օֆիսի աշխատող ստանում է ապահովագրություն, չգիտեմ, ինչ որ ուրիշ բենեֆիտներ, ջիմի membership եւ այլն, հեռավար աշխատողին էլ, նույնիսկ եթե ինքը լրիվ ուրիշ երկրի, ուրիշ ազգի մարդ է, ինչ որ դրան համապատասխան բան առաջարկում են։ Օրինակ ես ընկերությունում, որ աշխատում էի, հեռավար այնտեղ իրենք ունեին ամերիկյան ապահովագրական պլան, տարիֆ, որը իրենց ամբողջ աշխատողներին էր, իմ դեպքում իրենք այդ գումարը տվեցին, որ ես ինքս այստեղ կազմակերպեմ իմ համար։ Ու իրական այդ ժամանակ նույնիսկ շատ դժվար է փոքր ֆիրմայի ու անհատի համար ապահովագրություն վերցնել առողջական, այտենց ստացվում էր, որ ես ուղղակի իմ բժշկական ծախսերը այդ գումարից եմ հանում։ Այտենց անհատական ես էի մենեջանում այդ ապահովագրությունը։ Այդպեսով հեռավար աշխատող ինքը այտենց բավականին հեռավար աշխատանք ստաբիլ աշխատանք է, պայմանագիր է կնքված կարող է լինի հենց աշխատանքային պայմանագիր կարող է լինի ծառայության մատուցման պայմանագիր, բայց ինքը ավելի ստաբիլ է, հուսալի է, դու գիտես, որ դու այս միջև, չգիտեմ, այս ժամկետը աշխատում ես այդ ընկերությունում, այդ ընկերության աշխատակից ես։ Ինչա ֆրիլանսը։ Ֆրիլանսը լրիվ ուրիշ ֆորմատ է, հեչ այդպեսի ստաբիլություն չկա, ավելի նախագծային է, ֆրիլանսերը աշխատում են կոնկրետ ինչ-որ մի պրոդուկտի, պրոյեկտի շուրջ, ունի ինչ-որ սահմանված վերջնական արդյունքներ, որ պետք է տրամադրի իր պատվիրատուին, այստեղ նաև բարերն են փոխվում, հա, այստեղ գործատու աշխատակից չի, սա այստեղ արդեն պատվիրատու եւ կոնսուլտանտ կարելի ասել, ավելի շատ ֆրիլանսերներ ախտանում են այդ բարերը օգտագործել։ Ֆրիլանսերը ճկունա որտեղից աշխատի բնականաբար, շատերը տնից են աշխատում, շատերը տնից չեն կարող աշխատում այն սրճարաններից եւ կովորքինգներից։ Ֆրիլանսերը կարող է ընտրի ում հետ աշխատի, ում չէ, այստեղ չկա որ գործատունը, հիմա մենք այս նախագիծն ենք անում, այս կլիենտի հետ ենք աշխատում ու դու ստիպված պետք է անես։ Ֆրիլանսերը, եթե մանավանդ արդեն փորձառույա ունի շատ ընտրություն անելու հնարավորություն, ինքը կարող է ասի, չէ, այս կլիենտը գլխացավանք է, ես իր հետ չեմ ուզում աշխատել, կամ հակառակը, այս կլիենտը շատ հետաքրքիր չելենջա, ես նոր բաներ եմ սովորելու, ուզում եմ իր հետ աշխատեմ։ Ֆրիլանսերը վատ կոմենա, որ պետք է այդ աշխատանքային գործիքները հիմնականում ինքն իրեն ապահովի, եթե ինչ-որ հատուկ ծրագրեր ապել, եթե դիզայներական ծրագրային փաթեթ պետք է ինք առնի լիցենզիաներ, թե հատուկ ավելի հզոր համակարգիչա պետք է, ամեն ինչը ինքնա իր համար առնում ու մի քիչ այդ ֆունկցիա լրացուցիչ ծախսա, հարկերի մասն է, որ ֆրիլանսերը պետք է ինքը իր համար հոգա, պետք է հասկանա ոնց է գրանցվում, որպես ԱՁ, որպես, չգիտեմ, ինչ-որ ծառայություն մատուցողը անհատ հանդեսանում, այդպես է հարկերը հայտարարում, այդ հարցերը ինքը պետք է հասկանա կարգավորի։ Ու նաև ֆրիլանսի վատենը, որ պետք է մի քիչ անթադ ինչ-որ վաճառքով զբաղվի, ներկայացնի իրեն, պատվիրատուներ գտնելու համար, ինչ-որ ջանք
ժամանակ, հա, ներդնի, որտեվ ֆրիլանսի դեպքում մեծ չի տենց ենթադրում, որ դու անթատ պատվերներ կունենաս, շատ ֆրիլանսերների համար ժամանակը տարիներ կարող պահանջի, որ ինքը հասնի մի մակարդակի, որ արդեն իրեն այնքան ճանաչեն, որ անթատ պատվիրատուները իրար խորհրդան փոխանցեն, ու ինքը արդեն կարողանա ապահովի իրեն մշտական հոսք, հա, որ կարողանա նաև իր եկամուտը պլանավորել։ Մի կողմից համճկունություն է, մյուս կողմից էլ մի քիչ ոչ ստաբիլություն է, հետ արդեն կարելի է ընտրել ըստ ձեր կյանքի փուլին, որն այդ պահին ձեր համար ավելի կարևոր ֆինանսական կայունությունը, թե ձեր ազատությունը, որ դու կարողանաք կողքից նոր բաներ սովորեք, աճեք, զարգանաք, արդեն կարող եք հասկանալ, հա, որ ֆորմատը ձեզ ավելի հարմար կլինի։ Մենք անցած տարի կոբայով ուսումնասիրություն էինք արել այն մասնագիտությունների, որոնք շատ պահանջված են, հատկապես այդ կովիդի առաջին այդ գարնան թեժ ժամանակները, թե որոնք են այդ մասնագիտությունները, որոնք ամենաշատն են ֆրիլանսերներ փնտրում, այստեղ կարող եք տեսնել, բնականաբար շատեր կարող են կռահել, որ հիմնական տեխնիկական, հա, ծրագրավորման տարբեր բաներն են, ոլորտների մասնագետներին են փնտրում, դիզայներներն են, կոնթենթի մասնագետները, դա կարող են լինել կոնթենթ գրողները, սոցիալական մեդիայով զբաղվողները, մարքետոլոգները, բայց նաև այստեղ կա օրինակ վիրտուալ ադմինիստրատիվ օգնականի աշխատանք, որը շատ այդպես մասնագիտական գիտելիքներ չի պահանջում ու կարող է սկսնակների համար բավականին հարմար տարբերակ լինել։ Դրա մասին մի փոքր ուշք խոսանք, թե ինչից կարելի է սկսել, հա, ինչ մասնագիտություններից։ Սկսենք խոսել, ինչից կարելի է սկսել, նախ մենք այդ կոլբաջոբս հարթակը, որ ներկայացրեցի, ՄԱԿ-ի զարգացման ծրագրի նախագիծը, այնտեղ ունենք շատ լավ նյութեր, ընդհանրապես ինչից սկսել, ինչ է պետք իմանալ, ինչերում պետք է ավելի հմտանալ, ինչ նոր հմտություններ ձեռք բերել, ինչ հարթակներում է պետք գրանցվել, ինչ պետք է նախատեսել, եթե սկսելու եք ֆրիլանս աշխատել, այդ ամենի մասին շատ օգտակար նյութեր ունեք, սկսեք դա կարդալ։ Կոլբաջոբսում ունենք մի հետաքրքիր գործիք, որ կոչվում է հմտությունների կողմնացույց, այդ հարցաշարի նման մի գործիք է, որ դուք հարցերին պատասխաններով կարող եք իմանալ, ինչքանով եք դուք պատրաստ հեռավար աշխատելուն ու ֆրիլանս աշխատելուն, ինչքանով է այդ ձևաչափը ձերը։ Մենք ահագին ուսումնասիրել ենք, խոսել ենք բազմաթիվ ֆրիլանս հեռավար աշխատողների հետ, հասկացել ենք իրենց հաջողության համար, որ հմտություններն են եղել առավել կարևոր անկախ մասնագիտությունից, ու դրա հիման վրա ստեղծել ենք այս գործիքը, շատ հետաքրքիր է, խորդ կտամ հղումը, մի քիչ անց ցույց կտամ, կարող եք մտնել։ Այդ հարցաշար անցնելուց հետո ինքը ձեզ կասի, որոնք են ձեր ուժեղ կողմերը ֆրիլանսի համար, որոնք են թույլ, օրինակ եթե այս հարցերի պատասխանների հասկացում եմ, որ ձեր օրինակ time management-ը ինքան էլ լավ չի, բայց ֆրիլանսերի համար դա շատ կարևոր, այսինքն vital, essential հմտությունա, սկսեք դրա ուղղությամբ աշխատել, եթե կան կուրսեր, եթե կան գրքեր, որ ձեզ կարող եք հեշտ գտնել, սկսեք կարդալ, online կուրսեր են լինում, եթե օրինակ հաղորդակցման հմտություն, եթե ամաչկոտ եք, չեք կարողանում ձեզ լավ ներկայացնել, չեք կարողանում ձեր ասելիքը տեղ հասցնել, միգուցե պետք է այդ ուղղությամբ աշխատել։ Հետո այդ online դասընթացներ իրականում հիմա շատ-շատ հետաքրքիր անվճար դասընթացներ կան ամեն ուղղությամբ, երբ որ դուք արդեն հասկանաք մոտավոր ձեզ մոտ որն է թույլ կողմը, կարող եք այդ թեմայով ինչ-որ դասընթացներ վերցնել online, անվճար անցնել, գրքեր կարող եք գտնել, կարդալ։ Մի բան, որ շատ կարևոր է ֆրիլանսում, փորձեք ինչ-որ մի աշխատանքում նեղ, շատ նեղ մասնագիտանալ, հա, եթե դիզայներ եք, չլինեք ամեն ինչի դիզայներ, հա, իրենք սովորաբար այդքան պահանջված չեն լինում, դու կարող եք լինել կոնկրետ ինչ-որ մի բանի ամենալավ դիզայներ, օրինակ պրեզենտացիաների դիզայներ եք, կոնֆերանսներին ելույթ ունեցող բոլոր մարդիկ, օրինակ շատ մարդիկ, ովքեր տենց միջազգային մեծ կոնֆերանսների ելույթ են ունենում, իրենք հիմնականում իրենց պրեզենտացիաները տալիս են ինչ-որ դիզայներին, որ սիրուն իրենց համար layout սարքի, սիրուն դիզայն էլեմենտներ ավելացնի, դու կարող եք դառնալ այդպես ինչ-որ մի թեմատիկ նույնիսկ կոնֆերանսների, պրեզենտացիաների դիզայներ, հա, փորձեք տենց ինչ-որ նեղ ինչ-որ բանում մասնագիտանալ, շատ փորձ ձեռք բերել, այդ ձեզ շատ օգուտ կտա։ Պետք է փորձեք, եթե ֆրիլանս եք աշխատելու, ձեզ կարողանաք ճիշտ ներկայացնեք, ձեր բրենդը ստեղծեք, հա, ինտերնետը, օրինակ մարդիկ, որ ձեր անունը Google են անում, ինչ է բերում ձեր մասին, արդյոք ինչ-որ բերում է հետաքրքիր մասնագիտական նյութեր կամ ձեր ելույթները տարբեր կոնֆերանսներ, օրինակ Barcamp-ը շատ լավ հարթակ է դրա համար, որ դուք կարող եք Barcamp-ում ելույթ ունենալ, ձեր ելույթը տեսագրվի, տեղադրվի Barcamp-ի կայքում, սոցիալական ցանցերում ու մարդիկ արդեն ձեզ կսկսեն ճանաչել որպես այդ թեմայի գիտակ ու կսկսեն
այդ թեման ասոցացնել ձեզ հետ, երբ որ իրենց ինչ-որ նախագիծա պետք անել բան, ձեզ կկանչեն։ Նաեւ ես իմ վերջին տարիների շատ ֆրիլանս պատվերներ այդպես եմ ստացել, որ մարդիկ ինձ ճանաչում են, որ ես այս ոլորտներում շատ փորձ ունեմ, շատ եմ խորացել ու արդեն այդպես չի լինում, որ ես ինքս դիմեմ աշխատանքների, աշխատանքներն են ինձ գտնում։ Արդեն ես կարող եմ ընտրել, որ ում հետ աշխատել, ում չէ։ Ու կարող եք սկսել ինչ-որ անկախ ձեր մասնագիտությունից, ինչ-որ պարզ ֆրիլանս աշխատանքներ անել, ուղղակի որ կարողանաք այդ հարթակներին, այդ ձևաչափին ընտելանալ, հասկանաք ոնց են աշխատում, եթե այնպիսի աշխատանքա, որնակ պետքա բան Upwork գրանցվել կամ freelancer.com կամ այդպիսի հարթակներ, ցանկացած ինչ-որ հեշտ բան, որ ադմինիստրատիվ գործ թեկուզ կա, դրանց քիչ անց կներկայացնեմ, կարող եք սկսել ուղղակի հասկանալ այդ ոնց են տեղ ունենում պատվիրատու ֆրիլանսեր հարաբերությունները, ոնց են վճարումները արվում, ոնց է թղթաբանությունը արվում, ոնց է ինչա պետք, որ դուք աճախորդը ձեզնից գոհ մնա, պատվիրատուն ձեզնից գոհ մնա, օրինակ շատ դեպքերում մարդիկ չգիտեն, որ այդ ֆրիլանսի հետո են հասկանում, որ հա, միգուցե եթե ես սենց ավելի լավ կներկայացնեմ, սենց նամակ ուղարկեմ կամ մի փոքր բան ավել անեմ, քան պատվիրատուն ուզելա, ինքը ինձ շատ ավելի լավ կգնահատի, ուրիշների խորհուրդ կտա։ Այդ տենց բաները, ոնց որ inside info-ները դու կարող եք իմանալ, երբ որ հենց ռեալ սկսեք այդ հարթակներում աշխատել ու կապ չունի, թե ինչ գործ փորձ կձեռք բերեք ու արդեն ինչ-որ review-ներ ձեռք կբերեք, հա։ Ու այդպես դրական արձագանքներ, երբ որ պատվիրատները ձեր սկսեն տալ, դրա կարող եք հավաքել ու արդեն ձեր պրոֆիլում կերևա, կամ եթե այդպիսի հարթակներում չեք աշխատում, ձեր անձնական կայքը կստեղծեք ու այնտեղ կլինի հաճախորդների կողմից տենց review-ներ, որոնք իհարկե մեր կողմից մեկ-մեկ նայում ենք, տենց ֆորսենս լիքը review-ները, մտածում ես, հա, ես ինչ հորինված բան էր, չէ, շատերը կարող են տենց բան անել, բայց դրսում դրանք բավականին շատ ազդեցիկ են ու եթե արտասահմանյան պատվիրատների հետ աշխատենք, իրենք անպայման review-ները նայում են ու բնականաբար եթե շատ կեղծա, այդ աչքի կզարա կնկատեն, հա։ Ամեն դեպքում այդպիսի դրական արձագանքներ, testimonial-ներ հավաքելը շատ կօգնի ձեզ։ Ու նաև այդպիսի հարթակներից կսովորեք ոնց pitch անել, հա, եթե ինչ-որ գիտեք ինչ-որ մի պատվիրատու freelancer ման գալիս, ոնց եք ներկայացնում ձեր առաջարկը, հա, ձեզ ներկայացնում, ոնց կանեք, ինչ կանեք, գրավիչ, որ pitch-ի նման ալինում, որ ինքը հասկանա ձեզ ընտրի, թե չէ։ Շատ օրինակ այդ հարթակներում տարբեր ֆրիլանսերներ դիմում են աշխատանքի ու պատվիրատուն ինքն է ընտրում ու pitch-ը առաջի բանն է, որը ինքը գնահատում է, հա, մարդ ինչքանով հակիրճ, to the point, տենց հստակ կարող է լավ ներկայացնի ինքը ինչի այդ մարդու հետ աշխատեմ։ Ու նաև հենց սկզբի համար փորձ ձեռք բերելու պորտֆոլիո դրական արձագանք ձեռք բերելու համար լավ կլինի, որ շատ մեծ ֆինանսական ակնկալիքներ չունենաք, որոշ բաներ նաև կարողանաք ձրի անեք, ձեր ընկերների համար անեք, ենքավոր համ ձեր ձեռքը բացվի, համ փորձ կունենաք այդ աշխատանքի, դրանից մի խուսափեք, շատ-շատերն են սկսել այդպես կամավորական հիմունքներով անելով կամ շատ քիչ վճարով անելով, հենց այդ փորձի դրական արձագանքների այդ հավաքելու համար ինքը իրականում շատ ավելի շատ գումար է տալիս, ես շատ քեր մեղելա ասել եմ եկեք դուք ինձ ընդհանրապես գումար մի տվեք, բայց խնդրեմ ինձ լավ ֆիդբեք տվեք, ինչն եմ լավ արել, ինչն եմ վատ, ինձ հետագայում այդ շատ կոգնի այդ ֆիդբեքը, որ ես ավելի լավ անեմ ու արդեն ավելի թանկ կկարողանամ իմ վճարը սահմանել։ Այդ պարզ առաջադրանքներ, որ արվում են ֆրիլանս հարթակներում, շատ կա պատկերացեք տեքստերի ֆայլերի ֆորմատավորումը, ասենք ինչ-որ խառը, ինչ-որ ցենտ դոկումենտներա, որ տարբեր մեծ փոքր գույներով տաբլիցաներ խառը տեքստերա լինում, ասում են կարող եք ինձ մի հատ սիրուն, մի շարքով այդ, չգիտեմ, այդ բանը տակ, այդ ինֆորմացիան տակ ֆայլի։ Այդպիսի աշխատանքներ տվյալների մուտքագրում, օրինակ լինում է, որ վիզիտկաներ, ինչ-որ մեկը գնացել է կոնֆերանսի, լիքը վիզիտկաներ է հավաքել, ֆոտոյ անում, ասում է կարող ես այս վիզիտկաների ինֆոն ինձ սպրեդշիթով տաս, հա, կարևոր բաները, ես ունենամ, սկսեմ իրենց օրինակ LinkedIn-ով ավելացնել կամ տենց online դասավանդում, եթե ինչ-որ մի բան լավ գիտեք, կարող եք սկսել, օրինակ անգլերենը, անգլերեն դասավանդողների համար շատ լավ հարթակներ կան, բավականին գումար են աշխատում, հերավար տենց դասավանդելով online հարթակներում։ Վիրտուալ օգնականի աշխատանքը, որ ասեցի, ինքը շատ տակիր գործ է ու ընդհանրապես պետք է մի քիչ լավ լեզու իմանալ եւ որոշ ադմինիստրատիվ փորձ ունենալ, ինչ որ բան կազմակերպելու, պլանավորելու։ Կան տենց մարդիկ, ովքեր շատ զբաղված են, շատ տարբեր պրոյեկտների մեջ են, տարբեր ընկերություններում են աշխատում կամ օրինակ, չգիտեմ, ինֆլուենսեր են կամ ինչ որ տենց բան են իրենք փորձում դառնալ personality, որ տարբեր տեղեր Երևան, իրենք ինչ որ պահից սկսում են չկարողանալ իրենց այդ նամակները
պայմանավորվածությունները ղեկավարել ու ինչ որ վիրտուալ օգնական են վարձում, հասանելիություն են տալիս իրենց էլ post-ին, ասում են, «Էս եթե sense request-ներ ա գալիս, sense նամակներ ա գալիս, խնդրում եմ իրենց հետ իմ calendar-ով ժամ պայմանավորվի, ես իրենց հետ խոսեմ, հա, ես չեմ ուզում այդ նամակագրության մեջ մտնեմ ժամ պայմանավորվելու այդ անթատ նամակների մեջ, կամ ասում են, «Ես օրինակ sense մի հատ բանի վրա եմ աշխատում, խնդրում եմ մի համար research արա ինտերնետում այս թեմայով բոլոր նյութեր, ինչ ընկերություններ կան, որ այս թեմայով ինչ որ project ունեն, կամ գտի օրինակ ինձ համար 50 ամենաշատ publication-ներ ունեցող կազմակերպությունները, ես այդ publication-ների editing-ով եմ զբաղվում, օրինակ, խմբագրական ծառայություններ եմ մատուցում, գտի ինձ ընկերությունների մարքեթինգի տնօրենների կոնտակտներ ու նաև pitch արա իմ անունից, իրենց նամակներ գրի, ասա, ես ձեզ առաջարկում եմ այս ծառայությունը, այդ ամեն ինչը կարող է վիրտուալ օգնական անի ու շատ-շատ բաներ ինչ որ կարելի է հեռավար անել, չգիտեմ, ավիատոմսեր փնտրել, ռեզերվացիաներ անել, այդ ինֆորմացիա մարդկանց փնտրել, ինչ որ բաներ կազմակերպել, ինչ որ հնարավոր է ռիմոթ անել ինտերնետի միջոցով, վիրտուալ օգնական են կարող են պատվիրակել ու շատ-շատ տարածված հիմա աշխատանք է, ես ինքս մի քանի տարի առաջ այդպես սկսել եմ աշխատել ու ի վերջո դարձել եմ այդ ում համար որ վիրտուալ օգնական է, այդ ընկերության օպերացիոն տնօրենը դարձա հետագայում ինքս սկզբի համար բավականին լավ փորձ ա տալիս ու նաև լավ կապեր ա տալիս, ինչու՞ չէ, որ հետո այդ պատվիրատուները ձեզ ավելի շատ գործ կարող են տալ։ Թարգմանություններ, տեքստերի ստուգում եւ այլն, SMM, շատ-շատ տարբեր աշխատանքներ, որ կարող եք սկսել, թեկուզ դա ձեր հիմնական ուղղվածությունը չի, դուք ավելի մասնագիտական բան կարող եք հետագայում առաջարկել, բայց մի բանից կարող եք սկսել։ Ու նաև շատ կարևոր է այս time management-ին որոշադրություն դարձնեք դուք ինչի վրա է գնում ձեր ժամանակը, մի հատ ժամանակի audit արեք, հա, տենց բանկա կարող եք մի շափատ գրել, որ ժամից որ ժամը ինչ եք անում, մի հատ Excel-ում գրառեք ձեր ժամանակը ուր է գնում։ Ու ինչ որ պահի դուք կհասկանաք, որ իրականում այդ երբ որ ձեզ թվում է, որ դուք շատ զբաղված եք, չեք հասցնում ինչ որ online կուրս անցնել կամ գիրք կարդալ, իրականում այդ ժամանակը կա, միգուցե Facebook-ի ժամանակից մի քիչ կտրեք, այլ գիրք կարդաք, օրինակ շատ հեռախոսներ իրենց մեջ ունեն տենց application-ներ, Android-ներում կա digital well-being, կարծեմ iPhone-ներում էլ կա տենց նմանատիպ application, որ ձեզ տալիս է այդ օրը, որ application-ում ինչքան ժամանակ եք անցկացրել, ու նաև կարող եք limit դնել, մեկ ես տենց մի օր հայտնաբերեցի, որ ժամուկես այդ օրը Facebook-ում եմ եղել, որ ինձ չէր թվում, որ այդքան իրոք եղել եմ, տենց limit դրեցի, օրական կես ժամ լրանում է, այդ application-ը всё active չի, այլ չեմ կարող մտնել, դրա փոխարեն կողքը դրել եմ Kindle-ի application-ը, հենց ձեռքս տենց գցում եմ, որ ավտոմատ որ պիտի Facebook-ի մի հատ մտնեմ scroll-անեմ, Kindle-ն եմ բացում, մի քանի էջ գիրք եմ կարդում, ու տենց այդ ամիս, որ սկսեցի անել, այդ ամիս 5 գիրք կարդացի, էլի, ուղղակի տենց հեռախոսով Kindle-ով այդ ժամանակով, որ ես եթե բան չանեի, Facebook-ում էի անցկացնելու, իականում հա այդ ժամանակը կա, ինչքան էլ զբաղված ենք, ինչքան էլ տարբեր բաների մեջ ենք սովոր դասերի, աշխատանքի բան, այդ ժամանակը կգտնվի, որ դուք ինչ որ նոր հմտություն ձեռք բերեք, ինչ որ նոր մասնագիտացում խորանաք ու կարողանաք սկսեք աշխատել հեռավար, լինեք ավելի ճկուն։ Անգլերենը եւ բիզնես հաղորդակցությունը շատ կարեւոր են, եթե ուզում եք օրինակ արևմտյան երկրների հետ աշխատել, անգլերենն էլ շատ գործիքներ կան, որ կարող եք օնլայն սկսեք բարելավել, չգիտեմ, Duolingo-նա, տարբեր, եթե Instagram շատ ժամանակ եք ասկացնում, կան account-ներ, որ խոսակցական անգլերեն շատ լավ արտահայտություններ են բացատրում, շատ ռեսուրսներ կան, ինչն է լավ հիմա, հետա որ շատ անվճար ռեսուրսներ կան, մի հատ որոշեք, եթե ուզում եք իրոք անգլերենը ձեր բարելավել, սկսեք լուրջ դրանով զբաղվել, հա, չգիտեմ, կինոները անգլերենով սկսեք նայել, ձեր հեռախոսի կոմպյուտերի Gmail-ի ինտերֆեյսները անգլերեն սարքեք, ռուսերենի փոխարեն, մի քիչ այդ լեզվով, լեզվին ավելի շատ սկսեք առնչվել, որ կարողանաք իրեն ավելի ընտելանակ ու գործնականում ավելի հեշտ օգտագործեք։ Այս նիշայի մասին խոսացինք, որ շատ կարևոր է, որ ոլորտում է լինեք, փորձեք նեղ մասնագիտացում ձեռք բերել, այդտեղ ձեր մրցակիցները շատ ավելի քիչ կլինեն ու ավելի շատ մրցունակ կարող եք դառնալ, եթե ինչ-որ մի ոլորտում կարողանաք խորանալ ու շատ փորձ ձեռք բերեք։ Ես օրինակ մարդ գիտեմ, որ լուսանկարիչ էր, ամեն ինչ լուսանկարում էր, հարսանիք, պորտրետ, չգիտեմ ինչ բան, բայց մի օր որոշեց, որ չէ, ես ուզում եմ խորանալ ու ինքը դարձավ Հայաստանից չէ, իր քաղաքում լավագույն պորտրետ
լուսանկարիչը ու բոլոր ընկերությունները, ում պետք էր աշխատողների պարտրետներ անել, իրան էին հիշում։ Ինքը խորացել էր մենակ դրամ, չնայած ամեն ինչ կարող էր նկարի, իր տեխնիկան էլ ամեն ինչ ուներ, ստուդիաներ ուներ, տարբեր բաներ ուներ, հնարավորություններ ուներ, բայց մի բանի մեջ խորացավ ու դարձավ դրա մեջ շատ մրցունակ։ Բրենդի մասին թեթև խոսացինք, շատ կարևոր է դուք ոնց եք ներկայանում, չգիտեմ, սկսած ձեր ռեզյումեն, ինչ տեսք ունի, արդյոք իր մեջ կա պրոֆեսիոնալ նկար, չկա, թե կա շատ ոչ պրոֆեսիոնալ նկար, հա, օրինակ դա էլ շատ էական, արդյոք ունեք LinkedIn account, որը շատ լավ որտեղ գրառված է ձեր բոլոր աշխատանքային փորձը, սերտիֆիկատները, կուրսերը, որ դուք անցել եք, նույնիսկ էլ փոստի հասցեն, գործատուին կամ պատվիրատուին շատ բան կարող ասել։ Օրինակ Հայաստանում շատ չհարգված, օրինակ Mail.ru-ն, հա, օրինակ եթե ինչ-որ մեկը Mail.ru-ից է նամակ գրում, ինքը տենց որպես համարվում է տեխնիկապես քիչ գրագետ, օրինակ։ Gmail-ը այն բան ստանդարտն է, եթե custom domain օրինակ ձեր անունով բան domain ունեք, կայք ունեք, ձեր անունով mail bot լինի, օրինակ me@imanun.com, տենց ինքը ամենակայֆն է։ Տենց բաներին են ուշադրություն դարձնում, շատ պատվիրատուները, դե պետք է ինչ-որ պորտֆոլիո հավաքել, փորձ, լավ կարծիքներ, այդ ամեն ինչը կարող եք ձեր անձնական կայքը սարքել, շատ լավ տենց բաներ կան, ռեսուրսներ կան, որ կարելի է առանց տեխնիկական շատ խորանալու, շատ լավ պրոֆեսիոնալ սիրուն սայթ սարքել։ Նաև ձեր բրենդի մասը հենց նաև ոնց եք դուք հաղորդակցում, այսինքն եթե դուք գրագետ եք գրում, եթե դուք արագ եք արձագանքում, այդ ամեն ինչը ձեր բրենդի ընդհանուր բանն է դառնում, որ եթե դուք միշտ պարտաճանաչ եք, արագ արձագանքող եք եւ այլն, մարդիկ ձեզ ավելի հեշտ այդպես կճանաչեն, այդպես խորտ կտան ուրիշներին, իրականում տենց բարձ բաներ եմ ասում, ենթադրվող հաբնականաբար մարդ պետք է լինի պարտաճանաչ, մարդ պետք է արագ արձագանքի նամակներին, բայց հավատացեք, ինձ էլ շատ բաներ տենց թվում է, վաո, թե այդտեղ շատ մասնագետներ կան, թե այդտեղ վաո բան, բայց երբ որ պետք է մասնագետ գտնել, չես գտնում։ Ու այդտեղ ով որ ամենապարտաճանաչն է, ով որ հետևում է նամակները կարդում է, ուշադիր է տեքստին, հա, եթե իրան ինչ-որ բան են գրել, չի հարցնում, ասում, իսկ էս ինչի, ինչա, եթե այդ նամակում կար, այն շատ-շատ է լինում։ Ու այդ արդեն տպավորությունը բավականին վատ ասում է, եթե դուք այդ դրա վրա աշխատեք, լինեք շատ հաղորդակցման առումով պրոֆեսիոնալ ձևով հաղորդակցվեք, հավատացեք, պատվիրատուները ձեզ բաց չեն թողնի։ Հիմա կոլբայի հմտությունների կողմնացույցը ներկայացնեմ, հիմնականում 6 տենց ընդհանուր հմտությունների խումբ են, օրինակ մեկը այդ կազմակերպվածություն եւ կարգապահություն, այդ որ հենց նոր խոսեցի, այդ ինչքանով եք դուք հեշտ կազմակերպում աշխատանքը, կարողանում ճիշտ պլանավորել ձեր աշխատանքը, ինչն է ձեզ մոտիվացնում, կարողանում եք, օրինակ, եթե ֆրիլանս եք աշխատում, ոչ մի գործատու չկա, չէ՞, ձեր գլխին, որ ձեզ անդադար ասի, ես ինչ եղավ, ես ինչ եղավ, դուք պետքա ինքնուրույն այդ մոտիվացիան աշխատելու հասկանաք, որն է եւ ինքները ձեզ փուշանեք, մղեք, ոնց եք, արդյոք դուք պատրաստ եք աշխատաժամերը հարմարեցվել ժամային գոտիներին, տարբեր, որ դրսի պատվիրատուների հետ աշխատելուց կարողա պետք լինի զանգեր ունենալ ուր ժամերի, օրինակ եթե դուք, չգիտեմ, տան երեխաներ ունեք, բան ձեր համար օրինակ 7-ից հետոն չկա, հա, դուք այդ ժամանակ անհասանելի եք։ Մյուս հմտությունների խումբը, օրինակ այդ հաղորդակցության եւ ինչպես եք դուք մարդկանց հետ շփվում, հարաբերություններ կառուցում, իրականում դա շատ կարևոր է, բայց հեռավարի դեպքում այդ շատ ավելի ակնհայտ է դառնում, որ մարդը ինչպես կարող է հասկանա պատվիրատուի նամակներից կամ քոլի ժամանակ իր մարմնի շարժուձևից, խոսքի ինտոնացիայից ճիշտ հասկանա, ինչ է այդ մարդը ուզում, ինչ է փորձում հասկացնել, արդյոք պատրաստ է տարբեր ազգերի պատվիրատուների հետ աշխատել, տարբեր մարդկանց հետ համագործակցել, թե իր համար օրինակ, չգիտեմ, ինչ որ ազգեր կան, որոնք պակաս կարևոր են կամ բան են, ու այդ իր աշխատանքի մեջ շատ երևում է տենց վերաբերմունքը, համբերատարությունը, պետք է կարողանալ ճիշտ ներկայացնել աշխատանքը, շատ դեպքերում արդիկ լինում են, որ ինչ-որ բան են անում, անման սկսնակները շատ համեստ են լինում, տենց չեն բարձրաձայնում, ինչ արեցին, ոնց արեցին, սենց մի տեսակ, ասում են, դե լավ է, կնկատեն, հեռավարի դեպքում այդ հաճախ չի լինում, այդ չափից շատ համեստությունը խանգարում է, բայց նաև պետք չի շատ ինքնագովազդով զբաղվել, շատ տենց բան ձևով ներկայացնել, դա էլ կվանի, պետք է ճիշտ բալանսը գտնել, ոնց անել, որ մարդիկ համ նկատեն, որ իրոք դուք այդ աշխատանքը արել եք, համ էլ գլուխ գովալուն չհասնի, հա։
ինչքանով է օրինակ այդ հավելյալ ջանքի գործադրումը ձեր համար խնդիր օրինակ շատ ֆրիլանսի հեռավար աշխատանքում ասենք պատրիատուն մի բան տվեց եթե դուք մի հատ մի փոքր բան ավել արեցիք ինքը այնքան ավելի գող կլինի ձեզանից քան թե դուք ասեք հալ ավեսքան ներուզել մի կերպ որ այնքան որ անեմ այդ վերաբերմունքը շատ ազգացվում ու այդ ժամանակ պատվիրատունները տենց չեն կպնում ձեզ որ ավելի ստաբիլ ձեր հետ աշխատեն հա ավելի երկարաժամկետ մյուս համտություններից է այդ ստրեսադիմաց գնությունը որտեվ եթե մամանտ ֆրիլանս եք տարբեր պրոյեկտների մեջ եք տարբեր զուգահեռ աշխատանքներ եք անում երբեմն այդ ժամանակի սխալ պլանավորելը մի շատ չափից շատ բան գլխին վերցնելը դրա տակից դուրս գալուց մարդիկ կարողա չկարողանան հա խնդիրներ լինեն պանիկա սկսի եւ այլն այդ ամենի վրա պետք է աշխատել ստրեսադիմացկուն լինել, ճկուն լինել, արագ անել, օրինակ եթե բաներ կա, որ ճանապարհին եք պատվիրատուն ինչ-որ բան ուզեք, արդյոք կարաք հեռախոսից շատ արագ այդ կազմակերպեք, հա, չգիտեմ, ինչ-որ տեղ մտնեք, ինչ-որ բան փոխեք, այդ ճկունությունը շատ կարևոր է։ Եվ նաև ամենամենակարևոր բաներից մեկը այս ինքնը ուսուցումն է, որտեղ այստեղ անընդհատ բաներ է փոխվում, անընդհատ նոր ծրագրեր են հայտնվում, տարբեր պատվիրատուններ, տարբեր ոլորտներում անընդհատ տարբեր բաների մեջ են խորանում, որպես պետք է անդադ նոր բան սովորել։ Արդյոք դուք պատրաստ եք, դուք այդ սովորելը կարողանում եք։ Տրամադրել ժամանակ գտնել, պլանավորել ձեր շաբաթվա գրաֆիկում, որ այս ժամերին ես պետք է նոր բան սովորեմ, հա, օրինակ։ Եվ ֆրիլանսի դեպքում նաև շատ կարևոր է ադմինիստրատիվ շատ գնացի ֆինանսական եւ ադմինիստրատիվ այդ հմտությունները, որտեղ ֆրիլանսերը ինքը շատ հաճախ ինքը պետք է ինվոյսներ սարքի, ճիշտ ներկայացնի, տարբեր բաներ, քիչ ադմինիստրատիվ գործերը իր վրա է վերցնում, չգիտեմ, պայմանագրեր, թեմպլեյթներ եւ այլն, պետք է դրանից գլուխ հանի։ Այդ էլ մի հմտություն է, որ պետք է ֆրիլանսերը ուզած-չուզած ձեռք բերի։ Իմ դեպքում էնպես եղավ, որ այնքան շատ պետք եղավ, որ փաստը թղթերի ինվոյսների հետ աշխատեմ, ի վերջո ես լրիվ ուրիշ ոլորտից դա փոխվեցի այդ ոլորտ operations finance եւ սկսեցի այդ financial գործեր անել, հավելյալ ահագին գործ վերցրեցի ու պատասխանատվություն ու իմ վճարը ինչքան էր այդ ժամանակ $20-ից դարձավ $40 ժամավճարը, որտեվ պետք եղավ, սովորեցի ու դարձավ նենց հմտություն, որ իրանց պետք եկավ ու դարձա բան այդ ֆինանսական գործերի իրենց համակարգողը, հա։ Այսպես կողբար այդ հմտությունների կոմունացիա, որ անցնեք այդ հարցերին բոլոր պատասխանները, դա ասենք մի պատկեր ատալու, որ կարող եք պատկերացնել արդեն ամեն ոլորտում ձեր ինչքան աշխատելու տեղ ունեք, հա, ինչքանով է զարգացած ձեզ մոտ։ Հիմա այս այդ հարթակներն են հիմնական remote-ի դեպքում, այդ remote, if we work remotely, flex jobs, այդպիսի հարթակներ կան, որտեղ հիմնականում հենց հեռավար հայտարարություններ են տեղադրված, որոշ դեպքերում գրված է լինում, չգիտեմ, US only կամ Europe only կամ բան, բայց որոշներ լինում են worldwide, այսինքն ամեն տեղից մարդ կարող է դիմի, սկսեք նայել, ուսումնասիրել ինչ տիպի հայտարարություններ են տալիս, ինչ պահանջներ ունեն, հասկացեք ինչն է պետք ձեր համար, ինչ ուղղությամբ աշխատեք, որ դիմեք։ Իսկ ֆրիլանսի համար այսպիսի հարթակներ կան, Upwork-ն ամենատարածվածներից, Fiverr, People Per Hour, այնտեղ տարբեր, չգիտեմ, ոլորտների համար, դիզայներների համար ուրիշ ավելի սպეციფიկ հարթակներ կա, պետք է մի քիչ ուսումնասիրել, գրանցվել, նայել։ Երևի ես էլ ես խոսքի ընթացքում շատ տերմիներ օգտագործեցի ֆրիլանսի ու հեռավար աշխատանքի հետ կապված ու մենք էլ ես Կոլբաջոբսում աշխատելիս հասկացանք, որ շատ այնպես բարեր են հանդիպում ես ու վերջո սարքեցինք մի հատ բարերան Կոլբաջոբսում կարող եք մտնել նայել այս բոլոր տերմինները, որ ֆրիլանսում հեռավար աշխատանքում պատրիատները հաճախ օգտագործում են, դրանց բացատրությունը հայերենով կարող եք տեսնել։ Ֆրիլանսերների համայնքներ կան, Facebook խմբեր կան, որտեղ հարցեր են քննարկում, իրար օգնում են, ուղղություն են տալիս, կարող եք անդամակցել այդ խմբերին, եթե, չգիտեմ, օրինակ Upwork-ով եք սկսում աշխատել, եք Upwork-ի խմբում, շատ պատրաստակամ են օգնելու անդամները, կարող եք այնտեղ հարցերը ուղղել։ Այդպես, հուսով եմ ձեզ տեսնել մեր շարքերում, մյուս անգամ, մյուս Barcamp-ին գաք, պատմեք ձեր փորձից ֆրիլանսի ու կարողanak հասնել նրան, որ դուք էլ կարողanak, չգիտեմ, մի քանի տասնյակ դոլար ժամավճարով աշխատանքներ անել դրսի ֆիրմաներին։ Հուսամ օգտակար էր, փոխանցում եմ հաջորդ խոսնակին։